Մարֆետանի դռները բաց են հասարակական կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցության համար։ Սայն գլխավոր ասելիքներից էր, բայց ոչ միակը, որը հնչեց հասարակական կազմակերպությունների հետ հանդիպման ժամանակ մարզի ղեկավարի կողմից։ Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ու պետական կառավարման տեղական ինքնակառավարման մարմիններ, հասարակական կազմակերպություններ, սեկտոր համագործակցության առավել սերտացման ուղղված մի շարք կարևոր հարցերի քննարկման նպատակով հրավիրվել էր հանդիպումը։ 2017 թվականին լորի նախատեսվում է հայտարարել Smart Mars, մարզի զարգացման գերակա խնդիրներից մեկը համարելով տեղեկատվական տեխնոլոգիաները բոլոր բնակավարներում, զարգացնելով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը լորու մարզում, ինչը և տնտեսության զարգացման գլխավոր անկյունաքարերից կարող է դառնալ։ Լորիում էլ կան առկա բոլոր հնարավորությունները։ Մարսելին Ալբանդյանը վստահեցրեց, որ այս ուղղությամբ արդեն իսկ կարևոր նախաձեռնություններ են կյանքի կոչվում։ Մարսկը տխրեց, ինչպես արդեն արված ծրագրերից, այնպես էլ սպասվողներից անդրադարձավ նաև լորու մարզի ու Ֆրանսիայի ՊԱԿ-ի ռեգիոնի հետ համագործակցությանը, միտված ձեռնարկումներին, նշելով, որ համագործակցությունը այն հարթակ է տեղափոխում, որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաներ դարձյալ կլինեն։ Հանդիպմանը ներկա հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին առաջարկեց անմասնակ չմնալ ու ակտիվ ներգրավվել իրականացվող աշխատանքներում, փոխանցելով տարիների աշխատանքում կուտակված փորձն ու կարողությունները, ներդրում ունենալով մարզի զարգացման գործում։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները պատրաստակամություն հայտնեցին կարևոր նախաձեռնության իրականացման նպատակով առաջիկայում առաջարկությունների փաթեթ ներկայացնել, առկա ռեսուրսներն առավել արդյունավետ օգտագործելու ու ընդհանուր կարողությունները մեկ ընդհանուր նպատակի ծառայեցնելու համար։ Հասարակական կազմակերպությունները հատկապես կարևորեցին նաև մարզպետի ու մարզպետանի մշտական պատրաստակամության հետ իրենց կողմից ներկայացվող առաջարկությունների իրականացմանը, վերջիններ չթաքցրեցին նաև հոգևորվածությունը։ Արթուրն Ալբանդյանը մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնին հանձնարարեց ամբողջապես համակարգել մարզի հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքը և պարբերաբար հանդիպումներ կազմակերպել ներկայացվող առաջարկությունները քննարկելու նպատակով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,